Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը վճռաբեկ բողոք է ներկայացել, պահանջելով բեկանել տարիներ առաջ Նիկոլ Փաշինյանի գործով կայացված մեղադրական դատավճիռը և արդարացնել նրան։ Այս մասին տեղեկացնում է գլխավոր դատախազությունը։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը մեղավոր էր ճանաչվել մարտի 1-ի անկարգությունների գործով։ Արցախի խորհրդարան այսօր արտահերտ նիստում ընդունեց բռնազավթման տարածքների մասին օրենքի նախագիծը։ Տեղեկությունը հայտնում են Արցախի Հանրապետության ազգային ժողովից։ Նախագծով սահմանվում է Արցախի նկատմամբ իրականացված ռազմական ագրեսիայի հետևանքով բռնազավթված տարածքների իրավական կարգավիճակը ու դրանց վրա տարածվող իրավական հատուկ ռեժիմը։ Հայաստանի հյուսիսում 3.1 մագնիտուտով ևս մեկ երկրաշարժ է գրանցվել Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնի տվյալներով։ Երկրաշարժը տեղի ունեցել Հայաստան-Վրաստան սահմանին տեղական ժամանակով 11:37-ին։ Էպիկենտրոնը գտնվել է 10 կիլոմետր խորության վրա Գյումրիից, 42 կիլոմետր հյուսիս և 10-ից 28 կիլոմետր արևմուտք։ Արարատի մարզի Մարմարաշեն համայնքի բնակիչներն այսօր փակել են Երևան Արտաշատ Մայրուղին, նրանք պահանջում էին, որպեսզի վերականգնվի Երևան Մարմարաշեն տրանսպորտային երթուղին։ Մարմարաշենցիների հետ հանդիպման եկավ Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանը։ Նա խոստացավ, որ բնակիչներին մտահոգող խնդիրը կլուծվի և Մայրուղին բացվեց։ Ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ 2022 թվականի փետրվարի 23-ին ժամը 12:00-ին կգումարվի ազգային ժողովի արտահերտ նիստ։ Օրակարգում Հայաստան խմբակցության կողմից առաջարկվող ազգային ժողովի հայտարարության նախագիծն է, Ադրբեջանի և Թուրքիայի խորհրդարանների կողմից Շուշիի հռչակագրի վավերացման կապակցությամբ։